Սիրելի հեռուստադիտող ողջույն, Արարատի եթերում իր աշխատանքն է շարունակում, բարև ես եմ հաղորդաշարը։ Շարունակում ենք անդրադառնալ տարբեր ոլորտների, մասնագիտությունների, սերունդների ներկայացուցիչներին, գրավիրելով մեր տաղավար և փորձելով նրանց բացահայտել զրույցի միջոցով։ Այսօրվա իմ զրուցակիցն է արվեստաբան Արմեն Եսայանցը։ Միացեք մեր զրույցին։ Բարի երեկո, շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը և ժամանակը կիսեցիք մեզ հետ։ Բարի երեկո, շնորհակալություն հրավիրելու համար։ Մեծ սիրով։ Փորձենք հասկանալ, ինչպես ստացվեց, որ արվեստի ուսումնասիրությունը, արվեստի ճանաչումը դարձավ ձեզ համար մասնագիտություն։ Անկեղծ ասած, միշտ չի, որ դու ես ընտրում մասնագիտությունը, երբեմն լինում է, որ մասնագիտությունն է քեզ ընտրում։ Իմ պարագայում կարելի ասել այդպես ստացվեց։ Այսինքն ես ընդունվեցի Հայարվեստի պատմության և տեսության ամբիոն բաժին Երևանի պետական համալսարանում պատահաբար, բայց ինձ թվում է ճակատագրական դարձավ դա, որովհետև արվեստը միշտ էլ ինձ շատ հարազատ է եղել, մշակույթը, արվեստը մեծ իմաստով, նկարչությունը, կինոն, երաժշտությունը և արդյունքում զարգացումը այնպես ստացվեց, ինչպես եղավ, սովորեցի, ավարտեցի, զբաղվեցի գիտությամբ, պաշտպանեցի և արդյունքում այդ հետաքրքիր աշխարհում եմ։ Ունեք այն, ինչ ձեզ երջանկացնում է։ Միանշանակ։ Այսինքն ուրախ եմ, որ կարողանում եմ իմ մասնագիտական գիտելիքները օգտագործել Հայաստանում, զարգանալ ինքս, նոր բաներ գտնել, նոր ձեռքբերումներ ունենալ, արվեստ ուսումնասիրել։ Ինձ թվում է արվեստաբանությունը այն եզակի ոլորտներից է, որ մի քիչ պաթետիկ է հնչում, բայց բարձր արժեքների հետ առնչվելու հնարավորություն կա։ Ու նույնիսկ այդպիսի մի գաղափար, այսինքն այդպիսի ինֆորմացիա կա, եթե չեմ սխալվում, թագավորական ընտանիքները արքունական, օրինակի համար եթե վերցնենք Մեծ Բրիտանիայի արքունական ընտանիքը, այնտեղ շատերը դա իրենց առանձնապես մասնագիտություն պետք չէ, որովհետև ծնված օրվանից կանխորոշված իրենց ճակատագիրը, բայց որպես մասնագիտություն նրանք հիմնականում ուսումնասիրում են արվեստաբանություն, արվեստի պատմություն, այսինքն այդ առումով էլ մի տեսակ բարձր սանդղակ է շատ։ Համամիտ եմ ձեզ հետ և վստահ եմ, որ նաև ինքնաճանաչման համար սա շատ հետաքրքիր հարթակ է, շատ հետաքրքիր մթնոլորտ է, որը կտա զգացմունքների, ապրումների բացահայտման հնարավորություն, բայց զրույցի ընթացքում իհարկե կփորձենք հասկանալ, որքանով մեր իրականության մեջ ձևավորված արվեստը մեր իրականության և այսօրվա ժամանակի շունչը տալիս է այդ հնարավորությունները, թե գիտելիքների սպառման առումով, թե նոր գիտելիքների ստացման առումով, բայց եկեք մանկություն տեղափոխվենք և փորձենք հասկանալ, ինչպես ստացվեց, որ այն ու ամենայնի ունենալով հնարավորություն հեռուստատեսային ոլորտում դրսևորվելու հրաժարվեցիք այդ հնարավորությունից։ Բարդ հարց է, որովհետև հեռուստատեսային ընտանիք է որոշարումը, որովհետև հայրս էլ է հեռուստատեսությունում աշխատել երկար տարիներ, հորեղբայրս ևս, տնտեսական ծրագրեր, երաժշտական ծրագրեր, ես ինքս փոքր ժամանակ, այսինքն դպրոցական վաղ տարիքում 4-5 դասում աշխատել եմ 3-րդ ալիքի մանկական սրահում և անկեղծ ասած այդ փորձը ինձ շատ բան է տվել հետագա կյանքում, այսինքն խոսքի առումով, նույն եթերում լինելու տեսանկյունից, դա ինձ թվում է շատ կարևոր դպրոց է եղել ինձ համար, ես դա չեմ գիտակցել այն տարիքում, բայց հետագայում ինչքան փորձը ցույց է տվել կյանքի, դա ինձ շատ օգնել է, բայց այնպես ստացվեց, որ երևի 12-13 տարեկանում չուզեցի մնալ այդ բնագավառում, չգիտեմ ինչ-որ դերասհասական երևի… Ուղեցե բարդույթներ կամ միջավայրեր են կալում… Կարող, ես հիմա լավ չեմ հիշում, նույնիսկ ինչպես եմ այդ որոշումը կայացրել, ավելի շատ ծնողներս են հիշում, ոնց է այդպես ստացվել, ես չէի ուզում այդ ուղությամբ գնալ, լրիվ ուրիշ մտքեր ունեի, ուրիշ ուղությամբ էի մտածում, երբ շատ փոքր էի, մտածում էի անիմացիայով զբաղվելու մասին, շատ սիրում էի նկարել, մուլտֆիլմեր միջև հիմա էլ սիրում եմ, այսինքն պատրվակ է եղբոր որդու հետ գնալ մուլտֆիլմ նայելու կինոթատրոնում, իբր իրեն եմ տանում, բայց իրականում ավելի շատ իմ համար, այսինքն նկարել եմ, հետո դերասան էի ուզում դառնալ մի շրջան, այսինքն այդպիսի մտքեր եղել, բայց հետո ամեն ինչ փոխվեց, ավելի շուտ դերասային, ինչպես են ասում, այդ տարիքում նաև ելնելով մոդայից արդեն մի քիչ այլ ուղղությամբ էի մտածում, տնտեսագետ, իրավաբան, միջազգայնագետ եւ այլն, բայց կյանքը ամեն ինչ իր տեղը դրեց, այսինքն ամեն դեպքում հայտնվեցի այնտեղ, որտեղ հայտնվեցի արվեստին եւ մշակույթին մոտ։
Եվ այսօր կարծում եմ գլխավոր օղակներից մեկում ինքնադրսևորվելու հնարավորությունն է եւ ձեր պատկերացումները, ձեր գիտելիքները կիսելու եւ զարգացման հավանականություն ստեղծելու։ Հուսով եմ։ Այսինքն Գաֆիշեն արվեստի կենտրոնը, որտեղ ես հիմա աշխատում եմ, դեռ ուսանողական տարիներից երազանքի նման մի տեղ եղել։ Այսինքն, երբ նոր էր բացվում կենտրոնը, մենք գիտեինք այն ժամանակ դեռ ուսանող, որ ժամանակակից արվեստի կենտրոնը լինելու համաշխարհային արվեստագետների ստեղծագործությունները, համաշխարհային ճանաչում վայելող արվեստագետների ստեղծագործությունները ներկայացված լինելու այն ժամանակից, ինձ թվում է ոչ միայն ես, այլ շատեր, ովքեր այս բնագավառում սովորում են, աշխատում են միշտ, փորձել են ինչ-որ ձևով առնչվել, կապ ունենալ, ես նման ձգտում ունեցել եմ, բայց աշխատում եմ բացարձակ այլ բնագավառում, այսինքն ես մեդիա ոլորտում եմ որոշ ժամանակ աշխատել, բայց երբ հնարավորություն եղավ մասնագիտական նման դրսևորման, ես դիմեցի եւ սկսեցի արդեն աշխատել Գաֆիշեն արվեստի կենտրոնում։ Շուրջ 4 տարի աշխատեցի հանրային ծրագրերի գծով փոխտնօրենի համադրող օգնական եւ դա շատ կարեւոր փորձ էր ինձ համար, այնինչ ես սովորեցի, այնինչ ես տեսա ուսադրությունների կազմակերպման եւ համադրման եւ հայ կերպարվեստի եւ միջազգային կերպարվեստի ներկայացման առումով։ Հետագայում դա հիմք հանդիսացավ այլ զարգացումների, այժմ ես ուսադրությունների գծով տնօրեն եմ։ Կանդրադառնանք իհարկե անպայման ցուցադրություններին եւ ներկայիս կերպարվեստի զարգացման աստիճանին, բայց կուզեմ հասկանալ ուսումնառության տարիներին որքանով էր ձեզ համար ներկայացված հարթակը ինքնարեալիզացման հարթակ։ Կար զգացողություն արդեն, կար հոտը գալիս էր, որ արվեստի զարգացում է տեղի ունենալու եւ լինելու է հնարավորություն ձեր բոլոր գիտելիքների սպառման օգտագործման։ Ինձ թվում է ժամանակակից աշխարհում հիմա շատ ավելի շատ են հնարավորությունները, այն ժամանակ երբ ես էի ուսանող, դրանք շատ ավելի քիչ էին։ Այդ տարիներին դեն ինձ ավելի հետաքրքիր։ Ես հնարավոր ընդհանրապես ցանկացած բնագավառում, եթե մարդ ձգտում ունի, կարող է գտնել հնարավորություններ ինքնադրսևորման։ Կապ չունի երկիրը, կապ չունի այդ տնտեսական վիճակը եւ այլն, եւ այլ սոցիալական ինչ-որ խնդիրներ, ժամանակակից աշխարհը, համացանցը եւ ամեն ինչը հասանելի լինելը այդ հնարավորությունները տալիս են։ Իհարկե, մի 7-8 տարի առաջ այդքան շատ չէին հնարավորությունները, եւ այդ իսկ պատճառով էլ ես առաջնային ավարտելուց հետո անմիջապես ես հենց մասնակցությամբ չեմ զբաղվել, միայն դասավանդել եմ։ Եվ ինձ թվում է այս հարթակը, որտեղ այժմ եմ գտնվում, միակ տեղն է, որտեղ Հայաստանում համենայն դեպս որտեղ կարելի է ինքնադրսևորել, փորձել ինչ-որ բաներ անել։ Ինչ զարգացում ապահովել ինքդ քեզ համար։ Ոչ այդքան, դե բնական է ինձ համար եւս, բայց ավելի շատ ընդհանուր դաշտի համար։ Որտեղ դա շատ ավելի կարևոր է, այսինքն անձնական իհարկե որոշակի ամբիցիաներ կան, մասնագիտական, աճի, նոր գիտելիքներ ձեռք բերելու, բայց նպատակները իհարկե այլ են լինում, ոչ միայն անձնական, այլ ավելի մի քիչ գլոբալ։ Ինչ-որ բացել լրացնելու, ինչ-որ նոր հարցեր բարձրացնելու եւ այլ։ Քանի որ խոսեցիք նաեւ դասավանդումից, կուզեմ հասկանալ որքանով հեշտությամբ տրվեց այն ձեզ, որովհետեւ որքան գիտեմ ամենաերիտասարդ դասախոսներից էիք ձեր դասավանդման ժամանակահատվածում եւ չկար արդյոք բարդույթ, վախ հաղթահարելու ցանկություն, որքանով հեշտ տրվեց ձեզ այս ձիրքը։ Բարդույթներ միշտ կան, ես ասեմ իմ առաջին կուրսը, որտեղ ես դասավանդել եմ, շատերը ինձ հարազատ մարդիկ էին, որովհետև տարիքային տարբերությունը բավական փոքր էր, ես 3 տարի էի մեծ իրենցից շատերից, ու այդ վախը միշտ էլ կա։ Ժամանակի ընթացքում իհարկե անցնում, բայց սկզբնական շրջանում դե երիտասարդ են, դու էլ երիտասարդ դասախոս ես, ինչպես կդրսևորեն, որովհետև դասախոսը ամեն դեպքում որոշակի մոդել է դրսևորման, ինձ թվում է նմանավանդ նոր համալսան ընդունված ուսանողների համար, միջև երրորդ, չորրորդ կուրս դեռևս այդ մոդելը կա, այո, հեղինակության այդ կարգավիճակը կա։ Ես այդ տարիքում հիմա ավելի շատ եմ դրա մասին մտածում, ինչպես եմ այն ժամանակ չես մտածում, ուզում ես պարզապես ճիշտ ինֆորմացիա փոխանցել, հանկարծ ինչ-որ սխալ բան չասել, հարցերի տակից դուրս գալ, ինչպես ասում են, ինչ-որ հանկարծ չհայտնվես ինչ-որ անկյունում, փակուղու մեջ։ Բայց ընդհանրապես գիտելիքներով կիսվելու եւ ուրիշներին ինչ-որ ինֆորմացիա տալու այդ ձգտումը միշտ էլ եղել է։ Այնպես չի, որ գիտելիքների պաշարը այնքան մեծ է, որ այնքան շատ բան կա կիսելու, չէ։ Իրականում նաեւ շատ բան սովորում ես, որովհետեւ լավ ուսանողը միշտ փորձում է
ինչ-որ ավել բան ասել, ավել բան փոխանցել և դա ինձ միշտ ուրախացրել է։ Այսինքն, այն տարիներին, երբ դասավանդում էի, միշտ շատ հաճելի է եղել ուսանողների հետ շփումը, շատերի հետ ընկերացել ենք, միջև հիմա շատ ակտիվ ձևով շփվում ենք և մասնագիտական դաշտում, և ոչ միայն, այսինքն այդ վախերը ինչքան էլ որ եղել են, շատ հեշտ անցել են, որովհետև դասախոսական այդ կարգավիճակը ինչքան էլ պարտավորեցնող է ինչ-որ առումով, բայց նաև շատ հաճելի է, այսինքն ինձ համար միշտ հաճելի է եղել լսան մտնել, ուսանողներին ինչ-որ բաներ պատմել, հետաքրքիր, ոչ ստանդարտ ձևի դասախոսություններ մատուցել, այսինքն այնպիսին, ինչպիսին դու ես լսել ու քեզ չի գոհացրել և դու փորձում ես այդ ֆորմատը փոխել, այսինքն եթե կերպարվեստից ես խոսում, փորձում ես կապերը գտնել այլ ոլորտների հետ, երաժշտություն կլինի, ֆիլմ կլինի, կինոդիտումների միջոցով ինչ-որ ինֆորմացիա փոխանցել և ցույց տալ, թե ինչպես արվեստը, կերպարվեստը, վիզուալ արվեստը նաև կինոյի մեջ կարող է դրսևորվել, ինչքան խիստ փող կապակցված երաժշտության հետ և այլ և այլ, այսինքն այդ ամենը ինձ շատ հոգեհարազատ է և մինչև հիմա էլ, ես շատ բաց եմ տալու, կիսվելու, փոխանցելու, ամեն ինչ ցույց տալու առումով, ինչքան իհարկե որքան որ ներում էին հնարավորությունները, որովհետև իրականում կարող է տպավորություն ստեղծվել ինչ-որ մեծ պաշարի, բայց ինչքան շատ ես կարդում, որքան շատ ես տեսնում ու հասկանում, այնքան ավելի քիչ ես պատկերացնում, ինչ կարող ես փոխանցել։ Համամիտ եմ ձեզ հետ և լավ է, որ այդքան բաց եք և այդքան ազնիվ եք նույնիսկ ձեր պատկերացում և ձեր ինքնագնահատականի մեջ։ Ինձ թվում է, ինչ-որ թաքցնելու խնդիր չկա, այսօր ընդհանրապես մոդելը դասավանդման և ընդհանրապես կրթական համակարգային մոդելը, որ գոյություն ունի ոչ միայն մեզ մոտ, այլև ամբողջ աշխարհում, նույնիսկ բնագավառի կարկառուն մասնագետները հասկանում են, որ իրենց սպառել է, որովհետև ինստիտուտը, համալսարանը այլևս չի կարողանում տալ այն, ինչ չես կարող ձեռք բերել, եթե ցանկություն կա։ Դա հիմնականում սիստեմա ստիպելու, այսինքն այն մարդը, որ չի կարող ինքնակազմակերպել, հեշտ է, օրինակ ես այդ կատեգորիայի մարդկանց եմ, շատ դժվար եմ ինքնակազմակերպում երբեմն, այսինքն պետք է ինչ-որ համակարգ լինի, որը ինձ կհուշի, թե ինչից հետո ինչ պետք է, բայց ժամանակի ընթացքում երբ սկսում ես ինտերնետով հետաքրքրվել, արդեն շատ բաներ պարզապես ինքնակրթվում ես, և հատկապես մեր բնագավառում, այսինքն եթե խոսք վերաբերում արվեստաբանության դասավանմանը Հայաստանում, հատկապես 20-21-րդ դարի մասին, մեր մոտ այդ բացը շատ լուրջ է, և ինձ թվում է այդ առումով համացանցը ինտերնետը այնքան մեծ հնարավորություններ է տալիս, ամեն ինչ հասանելի է, ամեն ինչ, այսինքն նույնիսկ մեծ ինստիտուտները, նույն Քեմբրիջը կլինի կամ Օքսֆորդը, նրանք հասկանում են, որ ինչ պետք է անեն, որպեսզի ուսանողներ ներգրավեն, զուտ իներցիայով է գնում այդ ամենը, զուտ ստատուսի հարց է շատ դեպքերում, որ այ Օքսֆորդի դիպլոմ ունեն և այլն, թե չէ կրթությունը այնքան հասանելի է հիմա, ինտերնետով, YouTube-ում հսկայական ծավալի նյութեր կան, էլ չասեմ համացամ, պարզ օրինակ ասեմ, Նյու Յորքի ժամանակակից արվեստի թանգարանի կայքում կարելի է գտնել իրենց ամբողջ արխիվը, ամբողջ, այսինքն կարող է գտնել 40-ական թվականներին եղած ցուցադրության մամլո հաղորդագրությունը, ամբողջ ինֆորմացիան, ովքեր են մասնակցել, ինչ ցուցադրություն են եղել, այո, այո, այսինքն այդ ամբողջը հասանելի է համացանցում, ինտերնետում շատ հաճախ կարելի է հանդիպել հղումներ, որ այսինչ թանգարանը կամ այսինչ համալսարանը առցանց դրել է իր ամբողջ արխիվը և հասանելի է անվճար, այդ իսկ պատճառով չգիտեմ, դասախոսները արդեն զուտ այն դասախոսներն են իրոք առանձնանում, ովքեր լրիվ նոր ֆորմատի մեջ կարող են ինչ-որ բան փոխանցել, զուտ ինֆորմացիայի փոխանցում չի, այլ այդ ինֆորմացիայի վերլուծության բանալիները գտնելու ինչ-որ նոր մեթոդներ փորձելու, փոխանցելու գիտական առումով և այլ, թե չէ, ամեն ինչ այնքան հասանելի արդեն երևի 10 անգամ ասեցի։ Իսկ եթե համեմատություն անցկացնենք մեր և օտարերկրյա դպրոցների միջև, որովհետև մենք վերջի վերջո խորհրդային դպրոցի շարունակողներն ենք, բացի այդ դպրոց հասկացությունից, այդ կառուցողական մոտեցումից, կա նաև մեկ այլ կաղապար, որը հենց խորհրդային կաղապարն է, այս առումով փորձի փոխանակում ունենալով, փորձի նոր փորձի հնարավորություն ունենալով, արտերկրում կրթական առումով համալրելով ձեր գիտելիքները, վերադարձից հետո գնահատականը փոխվել է արդյոք, թե ոչ, այն ճանապարհի, որն անցել եք արդեն։
համասարանի մոտեցումնի նկատի ունեմ ես կրթական ծրագիրը։ Ինձ թվում է ընդհանրապես համակարգի կրթական ոլորտը այնքան էլ իմ ոլորտը չի, որպեսզի կարողանամ վերլուծել, բացատրել եւ այլ ինչ-որ գնահատականներ տալ, ինձ չեմ էլ վերապահի ինչ-որ լուրջ վերլուծություններ անելու։ Զուտ գտնում եմ, որ հա, տարբերություն իհարկե կա։ Հիմնական տարբերությունը պրակտիկ գիտելիքներն են։ Մեր մեզ մոտ, չգիտեմ, մյուս բնագավառնումը ինչպես, բայց տեսականը շատ ավելի շատ է, քան պրակտիկա, այսինքն տեսականով են սովորում, բայց ինչպես դա դրսևորել պրակտիկայում ավելի քիչ է այստեղ տարածված։ Իհարկե հիմնական խնդիրը դա արտերկրում, որքանով ես եմ տեղյակ, այնտեղ կրթական համակարգում պրակտիկ մասը շատ-շատ է, այսինքն ինքնուրույն աշխատանքը, տարբեր բնագավառում աշխատելը, ինքնադրսևորելը, այսինքն մանավանդ բարձր կուրսերում, ինչ վերաբերում է մագիստրատուրա եւ այլն, արդեն ինքնուրույն աշխատանքը շատ-շատ է մեզ մոտ, հիմնական տեսական։ Փորձենք այդ բացը լրացնել եւ տալ հնարավորություն երիտասարդներին ավելի արագ իրենց մասնագիտությանը հմտանալու, առանձնահատկությունները զգալու, որովհետեւ թե թատերաշխարհում, թե երաժշտական աշխարհում այս բացը ակներև է եւ խանգարում է իսկապես անհատներին ավելի ամրանալու եւ հստակ պատկերացում ունենալու համար։ Տեսական գիտելիքները շատ կարեւոր են, բայց առանց գործառնականի տեսականը չի կարող ծնունդի հնարավորություն ունենալ։ Ինձ թվում է մեզ մոտ արվեստի բնագավառը վերջին տարիներին շատ ակտիվ զարգանում է, ամենայն դեպս ինչ-որ նոր բաներ նկատվում, ավելի աշխուժանում է կյանքը, երբեմն շաբաթական այնքան շատ միջոցառումներ են լինում, որ պարզապես ֆիզիկապես անհնարին է բոլորին ներկայգտնվել, ինչքան էլ ցանկություն լինի։ Եվ սա ինձ թվում է շատ լավ հնարավորություն է նույն ուսանողների, ավելի երիտասարդների համար տեսնելու, հետևելու, ինքնադրսևորվելու, գրելու, մասնակցելու, պրակտիկ որոշակի գիտելիքներ ձեռք բերելու, ոչ միայն պրակտիկ ասելով գնալ այնտեղ աշխատելու, այլ գնալով տեսնելով, թե ինչ է արված, եւ դա վերածելով, նկատի ունենալով եւ հետագայում վերածելով պրակտիկայի, որտեղ տեսնելը ու դա ընկալելը, մարսելը, վերլուծելը, հետո ինքդ կիրառելը, այդ ամենակարևոր կետերից մեկն է։ Տեղափոխվենք դարձյալ ձեր ստեղծագործական գործունեության եւ փորձենք հասկանալ, քանի որ պարբերաբար տարբեր հաստատություններում եք աշխատել, տարբեր աշխատանքներ եք իրականացնել, այսօր գտնվելով Գաֆեշյան արվեստի կենտրոնում, որքանով երկարաժամկետ եք տեսնում ձեր գոյությունը, այսպես ասած, այս հարթակում, արդյոք այն տալիս է անընդհատ սնվելու հնարավորություն։ Միանշանակ շուտով կլինի շուրջ 6 տարի, ինչ աշխատում եմ Գաֆեշյան արվեստի կենտրոնում, եւ սրանք մասնագիտական առումով կյանքի ամենաերջանիկ եւ հետաքրքիր տարիներն են եղել, որովհետեւ երբ տեսական գիտելիքները, զուտ գիտական արվեստաբանական գիտելիքները կարողանում ես պրակտիկոյն կիրառել, առնչվել բուն նյութին, անմիջապես շփվել ստեղծագործության հետ եւ փորձել դա մատուցել նոր լույսի ներքո, նոր տեսանկյունից, ինչը հենց թանգարանի առաքելությունն է, այսինքն ինձ պարզապես բախտ է վիճակվել գտնվել այնտեղ եւ այդ առաքելությունը փորձել որոշակի առումով իրականացնել, այսինքն դա հենց թանգարանի մտածողությունն է, փիլիսոփայությունն է, հենց պարոն Գաֆեշյանի հիմնադրի կողմից ձեռք բերված, այսինքն դրվածի սկզբան է ներկայացնել համաշխարհային արվեստը Հայաստանում եւ հայ մշակույթի լավագույնը ցույց տալ աշխարհին։ Եվ ես պարզապես փորձում եմ այդ առաքելությանը համապատասխան գործունեություն ծավալել, ոչ միայն ես, այլև ամբողջ թանգարանը։ Այսինքն ամբողջ անձնակազմը լծված է այդ գործին։ Կապ չունի, որ բաժնում են աշխատում, ինչով են զբաղվում, հիմնական նպատակը հենց այդ առաքելությունները իրականացնելն է։ Որքանով մեր արվեստի ներկայացուցիչները, հատկապես կերպարվեստի ներկայացուցիչները համադրման համագործակցությանը շեշտադրում են անում կամ տեղ են տալիս, որովհետև շատ հաճախ մենք բոլորս ամեն ինչ հասկանում ենք, ինքներս կարողանում ենք, այս համագործակցության առումով բախումներ շատ են լինում ձեզ մոտ թե ոչ։ Բախումներ չեն լինում, բայց դա շատ համաձայնություններ, շատ դիպուկ հարցեր, անկեղծ ասած։ Ընդհանրապես համադրողի, այսինքն կուրատորի ինստիտուտը զարգացել է 20-րդ դարում, ելնելով նրանից, որ հիմնականում ովքեր են եղել ցուցադրությունների կուրատորները, հենց արվեստագետները։ Իրանք են կազմակերպել, ինքնադրսևորվել են, որոշակի խմբեր են եղել, ուղղություններ են եղել, ովքեր իրենց ցուցադրությունները արել են։ Այսինքն օրինակի համար նույն ֆուտուրիստները կամ դադայիստները կամ, չգիտեմ, ֆովիստները, նրանք իրենք ինքնադրսևորել են, փորձել են իրենց ցուցադրությունները անել, իրենց պատկերացնել, ներկայացնել։ Բայց այստեղ խնդիր կա
ստեղծագործողի եւ իր ստեղծագործության նկատմամբ վերաբերմունքի գտնում եմ եւ այստեղ սուբյեկտիվիզմի եւ օբյեկտիվիզմի հարցը առաջանում, որովհետեւ երբ արվեստագետը ինքը իր ցուցադրությունն է անում, շատ դժվար է հասկանալ թե ինչպես դանել։ Ին արդեն գիտակցական առումով շատերը դրա համար հենց վստահում են իրենց ստեղծագործության ցուցադրություն նրանց, ովքեր դրանով զբաղվում են։ Մենք նման խնդիր անկեղծացած չենք ունեցել, չնայած արվեստագետները, ում հետ աշխատել ենք, շատ անմիջապես ներգրաված են եղել հենց համադրման աշխատանքների մեջ, բայց միշտ էլ նախկինում էլ այսօր էլ միշտ եկել ենք ընդհանուր հայտարարի, որևէ խնդիր չի եղել։ Կոլեկցիոներները, ում հետ համագործակցում ենք, եւս ցանկանում են ներգրավվածություն ունենալ հենց համադրման մեջ, բայց մենք այդ առումով մեր թանգարանը համենայն դեպս շատ խիստ է թե կոլեկցիոներների հետ, թե արվեստագետների, թե ընտանիքների, ում հետ, թե մյուս թանգարանների հետ, որ համագործակցում ենք, թե մի խոսքով շատ խիստ է այդ առումով, որ կազմակերպչական հարցերը, ինչ կվերաբերի համադրմանը, ստեղծագործությունների ընտրությանը, նրանց պարզապես զուտ ֆիզիկական դասավորվածությունը կամ այլ լուծումների կլինի դա լույսը կամ այսինքն շատ տեխնիկական հարցեր կան, դա ամբողջությամբ վստահվի հենց թանգարանին, այսինքն մեր անձնակազմին։ Եվ դեռևս չի եղել դեպք, ու հուսով եմ չի լինի, երբ այդ վստահությունը ինչ-որ ձևով չենք արդարացրել կամ արդյունք այլ։ Շատ եղել են դեպքեր, երբ այն անձում հետ համագործակցել ենք, չլինելով ներգրաված ցուցադրության մեջ, վերջին պահին, որ ցուցադրության պաշտոնական բացումից առաջ մտել է սրա եւ տեսել է արդյունքը, այնքան տպավորված են եղել մարդիկ, որ հուզվել են, այսինքն իրենց համար դա անսպասելի եղել, իրենց տեսած, իրենց ունեցած ստեղծագործությունները ինչպես են ներկայանում։ Իսկ կարող եք հիշել ձեր առաջին համադրումը, առաջին աշխատանքը, որով զբաղվել եք, եւ կուզեմ նաեւ այն աշխատանքը, որը ամենից դժվարն է տրվել ձեզ, բայց արդյունքը գոհացրել է։ Ամենաառաջին համադրումը, որի մեջ ներգրաված եմ եղել, դեռևս ուսանողական տարիներին էր։ Լուսանկարների ցուցադրություններ, եթե չեմ սխալվում, ճարտարապետների միությունում իմ կուրսեցի ընկերոջ հետ էինք ներգրաված այդ աշխատանքների մեջ։ Լուսանկարները մեր դասախոսներից մեկի ամուսնու լուսանկարներն էին, եւ այնտեղ ցուցադրություն պետք է լիներ։ Ես եւ ընկերս, ով հիմա Մատենադրանում է աշխատում, այն ժամանակ ուսանողներ էինք եւ մեզ խնդրել էին օգտակար լինել, ներգրաված էինք այս աշխատանքի մեջ, բայց շատ քիչ էր մեր ներգրավվածությունը, ամեն դեպքում շատ հետաքրքիր փորձ էր, եւ այդտեղ ես հասկացա, որ ոչ այնքան գիտության մեջ գուցե դրսեւորվի, այսինքն արվեստաբանական ինչ-որ տեքստերի կամ հոդվածների առումով, չնայած միջև հիմա էլ ինչ-որ բաներ գրում եմ, բայց ավելի շատ պրակտիկորեն կիրառելու, այսինքն համադրելով այդ արվեստաբանական գիտելիքները ցուցարությունների հետ։ Հետագայում ավելի շատ փորձ եկ ձեռբերեցի հենց Կալենց թանգարանում, որովհետև իմ գիտական թեզը, որով զբաղվում եմ, Հարություն Կալենցի մասին էր, եւ ես ներգրաված էի նաեւ Կալենց թանգարանի բացման աշխատանքներում 2010 թվականին, եթե չեմ սխալվում, հենց արվեստագետի 101-ի տարում բացվեց թանգարանը, այդտեղ եմ ներգրաված եղել ինչ-որ առումով, եւ հետագայում արդեն Գաֆիչյան արվեստի կենտրոնում։ Իսկ ամենաառաջին փորձը ուսանողական տան երևի 3-րդ կամ 4-րդ կուրս էի։ Իսկ Գաֆիչյան արվեստի կենտրոնում շատ ցուցադրություն, այսինքն շուրջ երևի 30-ից ավել արդեն կլինի, որ ներգրաված եմ եղել։ Ինձ ես համար ամենադժվար ստացված, բայց ամենամեծ գոհնակությունը առաջացրած համադրությունը, ցուցադրությունը որն է եղել։ Չէ, դժվար է այդպեսի հատուկ ընտրություն կատարել, որովհետև ամեն մեկը թե իր բարդություններ ունի, թե նոր մարտահրավերները, եւ փորձում ենք համատեղ ուժերով այդ ամեն ինչը անել։ Հիմնական խնդիրը իհարկե, երբ անդրադառնում ենք արդեն որոշակի առումով դասական դարձած արվեստագետներին, չկրկնվել նոր առումով ներկայացնելն է, նոր լույսի ներքո ինչ-որ բաներ ցուցադրելն է, եւ մենք դա արել ենք մի շարք անգամներ, դա կլինի թե Հարություն Կալենցի ցուցահանդեսն է մեր մոտ տեղ ունեցել, թե Երվանդ Քոչարի ցուցահանդեսը, թե Հակոբ Հակոբյանի, այսինքն մենք ոչ միայն ժամանակակից կերպարվեստին ենք անդրադառնում, այլև 20-րդ դարի մեր արդեն դասական դարձած ստեղծագործողների, եւ բոլորին էլ ինչ որ առումով հետաքրքիր է արդեն ունեցածը, երբ գիտես ամեն ինչ, կարծես թե հայտնի է այդ մարդու մասին, բայց չոր նոր բաներ ես ինքդ իմանում, եւ ուզում ես այ սա էլ հենց կիսվելու
այդ ցանկությունը կա միշտ, որ կիսվես, ուրիշները իմանան, բոլորի համար նոր առիթ դառնա նաև ուսումնասիրելու, որտեվ ինձ թվում է ցուցադրությունները նաև պետք է առիթ դառնան երիտասարդ արվեստաբանների համար, ոչ միայն նաև լրագրողների համար, նոր բաներ բացահայտելու, ուսումնասիրելու, ավելին գրելու, ավելի անդրադառնալու, ավելի շատ մասսայականացնելու, փորձել հանրայնացնել եւ տարածել։ Ձեր եղբայրը լուսանկարիչ է։ Այո։ Մեկը մյուսի աշխատանքների գնահատելու սկզբունք ունեք, վստահում եք արդյոք մեկը մյուսի հայացքին, պատկերացումին, աշխարհընկալմանը։ Միանշանակ այո, այսինքն մենք երևի մեկս մյուսի ամենախիստ քննադատն ենք։ Ես թվում այդ գաղափարը ընդհանրապես շատ կար, մարդիկ շատ հարազատ են, իրենց իրեր նկատմամբ շատ ավելի խիստ են, որովհետև լավագույնն են ուզում դիմացինի հանդեպ, ինչքան էլ ինձ հնչի, բայց ամեն դեպքում դա այդպես է, այսինքն կյանքը ցույց է տալիս, որ այդ խոսքերը հենց այնպես դատարկ բառեր չեն, իրոք այդպես է, այսինքն ես շատ խիստ եմ վերաբերում եղբորս սարած լուսանկարներին, ինքը իր հերթին շատ խիստ է վերաբերում այն գործունեությանը, որ ես եմ ծավալում։ Նույն այս հարցազրույցը ինքը հաստատ նայելու հետ իր կարծիքն է հայտնելու։ Իսկ համագործակցության հնարավորություն ունեցել եք, թե դա դեռ առջևում է։ Ունեցել ենք քիչ, ու ինձ թվում է հետագայում շատ ավելի մեծ նախագծեր կլինեն։ Մենք նույնիսկ Ավստրիան արվեստի կենտրոնում տեղ ունեցած ցուցարարության շրջանակներում ենք համագործակցել։ Մենք ունենք Երևան հայացք ապագայի ցուցադրություն, որ մեր միջթանգարանային համագործակցության ծրագրի ցուցադրություններից էր, Երևան քաղաքի պատմության թանգարանի հետ, եւ այնտեղ հին եւ նոր Երևաններ ներկայացում, այսինքն հին Երևան ներկայացում էր մինչեւ 50-ական 60-ական թվականներ, 20-րդ դարի 50-ական 60-ական թվականներ եղած գեղանկարներով, գրաֆիկական աշխատանքներով, այդում Սարյանի, Բաշնջարյանի այլոց ստեղծագործություններով, իսկ նոր Երևանը պորտրետների եւ նոր շենքերի կամ հին արդեն շենքերի այդպիսի համադրմամբ լուսանկարներով եղբայրս էր իրականացրել, բայց դա Գավիշյան արվեստի կենտրոնի պրոյեկտներից էր եւ այդպես ստացվեց շատ պատահաբար, որ համագործակցեցինք հենց եղբորս հետ։ Հեշտ համագործակցեցիք։ Բավականին։ Դա ասած, որպեսզի համագործակցություններն ավելի շատ լինեն եւ ձեր ստեղծագործական մտքի համընկնումներն էլ լինեն այնքան ներդաշնակ եւ այնքան սիրով լի, որ դա նաեւ փոխանցի ունկնդրին, հանդիսականին, մարդկանց, ովքեր արվեստասեր են եւ արվեստը գնահատողներն են։ Ինչ սկզբունքով եք ընտրում երիտասարդ կերպարվեստի ներկայացուցիչների, ովքեր հնարավորություն են ունենում համագործակցության ձեզ հետ։ Ինչպիսի որակներ պիտի ունենան ստեղծագործողները, որպեսզի ունենան հնարավորություն Գաֆեշյան արվեստի կենտրոնում ցուցադրվելու։ Մենք մի շարք նոր նախագծեր ունենք առաջիկա տարիների հետ կապված, հիմնականում խմբակային ցուցադրությունների, որտեղ հուսով եմ հնարավորություն կլինի համագործակցել ավելի երիտասարդ արվեստագետների հետ։ Ընդհանրապես սկզբունք ընտրության ելնում է նախ մեր առաքելությունից, թե մենք ինչ ենք ցանկանում անել։ Եվ իհարկե ստեղծագործությունը պետք է թե իր շնչով ոգով ժամանակակից լինի, թե խոսում ենք երիտասարդ արվեստագետների համար, ժամանակակից ասելով ես նկատի ունեմ հենց անգլեն բառը օգտագործեմ, contemporary ասվածը, այսինքն այդ կոնցեպտուալ արվեստը 20-րդ դարի երկրորդ կեսի զարգացած եւ այլ կարա շատ դասական տեխնիկայաբարված ստեղծագործություն լինի, բայց լինի 21-րդ դարի շունչ փոխանցող եւ իհարկե իր դրսեւորման ժամանակակից եւ նկարավորը որոշակի ժամանակակից խնդիրների անդրադառնա։ Այդ առումով շատ բարդ է ժամանակակից արվեստագետների, այսպես ասեմ, անհատական ցուցարություն անելը, որովհետեւ դա շատ պարտավորեցնող է։ Գավիշյան արվեստի կենտրոնը իր գործունեության շուրջ 8 տարիների ընթացքում որոշակի ես այդպես եմ գտնում, հուսով եմ դա օբյեկտիվ գնահատականը, այնպիսի կարգավիճակ է ձեռք բերել, որ այն արվեստագետը, ում ցուցադրությունը մենք կազմակերպում ենք, այդ արվեստագետին տալիս է նոր կարգավիճակ։ Եվ այս պարագայում շատ ռիսկային է ինչ որ սխալ որոշում կայացնելը կամ սխալ արվեստագետին դրելը։ Դրա համար մենք մեր բոլոր որոշումները համաձայնեցնում ենք մեր հոգաբարձությունների խորհրդի հետ, այսինքն մեր ղեկավարության հետ այստեղ եւ ԱՄՆ-ում, եւ արդյունքում ձևավորում է այն ցուցահանդեսային ծրագիրը, որ մենք ունենում ենք, անդրադառնալով թե արդեն դասական դարձած դեմքերի, թե միջազգային որոշակի նախագծեր անելով եւ փորձելով ներգրավել նաեւ համատարար
սկսավ դարվեստագետներ։ Ինչպես եղավ օրինակի համար այս տարի տեղի ունեցած վերաիմաստավորելով բնությունը, նախագիծը մենք արեցինք, ցուցադրությունը ներգրավելով 9 կին արվեստագետների, որոնք շատ տարբեր սերունդներից էին, այսինքն մարդիկ, ովքեր այսպես ասեմ, ծնված 50-ականների մինչև ծնված 80-ականների։ Այսինքն այդ ամբողջ դիապազոնի մեջ երևում էր տարբերությունը եւ նաեւ որոշ խանդիրների նկատմամբ միանման մտածողությունը եւ վերաբերմունքը։ Այսինքն ընդհանրապես չկա նման չափորոշիչներ հատուկ, մաթեմատիկա չի ամեն դեպքում չափորոշիչներ առումով, նույնիսկ հիմա երբ ուսումնասիրում ես համաշխարհային փորձը չափորոշիչների տեսանկյունից, օրինակ նույն արվեստի բնագարում տրվող մրցանակների ամենահայտնի մրցանակներից մեկը Մեծ Բրիտանիայում Turner Prize-ը կոչվում, հենց իրենց հայտնի բրիտանացի արվեստագետի Turner-ի անունով դրված, որ ամեն տարի տրվում է, ամեն տարի չեմ հիշում, կարծես ամենամյա չի մի քանի տարի մեկը, այնտեղ ես ինքս փորձում եի հասկանալ ինչ չափորոշիչներով են ընտրվում արվեստագետները, ու հստակ չափորոշիչներ, որտեղ ոչ միտեղ գրված չի։ Այսինքն IIS կետերին պետք է ամբողջ հիմնականում չափորոշիչները շատ տեխնիկական են, պետք է ստեղծված լինի այսինչ թվականներին, պետք է լինի այսինչ մեդիայով, ստեղծագործությունը ժյուրին ներկայացնող պետք է լինի այսինչ տարիքի, այսինքն զուտ ստեղծագործական, որովհետև կերպարվեստի առումով նման չափորոշիչները գնահատական է, թե կոնկրետ ինչ թեմայի պետք է անդրադառնա, օրինակի համար ինչ մեդիայով պետք է իրականացված լինի եւ այլն եւ այլն, նման հարցերը չես կարող չափորոշիչների մեջ խցկել, ըհը, ասած, որովհետեւ տարես տարի փոխվում է ամեն ինչ եւ պետք է հասկանաս, պետք է փորձես ժամանակին համընթաց լինել եւ համաշխարհային տենդենսներին հետևես։ Ամեն դեպքում շատ դեպքերում նայում ես դուրս, դրսում ինչ է կատարվում, ինչին են անդրադառնում, որովհետեւ թելադրողը ամեն դեպքում շատ առումներով արևմուտքն է։ Եվ արևմտյան մոդելը թանգարանի շատ արմատացած է ամբողջ աշխարհում։ Արևելքում, մեզ մոտ, հյուսիս հարավ կապչունի հիմնականում գործում է արևմտյան մոդելը, Եվրոպայում եւ Ամերիկայում զարգացած։ Եվ այժմ փորձում են հասկանալ, թե ինչ պետք է փոխել, որովհետեւ նույն թանգարանային բնագավառում ես այդ կարծիքը շատ եմ լսել Արտեր Գրիմ կոլեգաներից, որ այն ինչի համար թանգարանները ի սկզբանե ստեղծված են եղել, այլևս գոյություն չունի, այսինքն ամեն ինչ կրկին գալիս ենք հասանելիությանը, ամեն ինչ շատ հասանելի է, ամբողջ ինֆորմացիան, այդ ստեղծագործությունները ամենաբարձր որակի լուսանկարներով կարող է տեսնել, հիմա արդեն զարգանում է վիրտուալ շրջայցերը հատուկ եւ այլն, 360 այդ աստիճանով մենք նույն եւս կիրառում ենք դա մեր թանգարանը հասանելի է 360 աստիճանով, բայց այս բոլոր կետերից ելնելով պետք թանգարանը փորձում են այլ կերպ իրենց դրսևորել։ Եվ մենք էլ փորձում ենք այդ փորձը փոխարել եւ մենք էլ համապատասխանենք այդ միջազգային չափորոշիչներին, այդ միջազգային ստանդարտներին, որ կան, որ գործում են Լոնդոնում, Նյու Յորքում, Բերլինում։ Դուք փորձում եք այդ չափորոշիչները դարձնել ձերը եւ կիրառել նաեւ մեր հասարակության համար, որքանով ենք մենք բաց եւ պատրաստ այդ չափորոշիչները չափորոշիչներից օգտվելու, այդ ամենը ընդունելու։ Որպես արվեստասեր ձևափոխությունների ենթարկվել ենք, կարողանում ենք ավելի լայն տեսնել, ավելի սիրով վերաբերվել արվեստին։ Ինձ թվում է դա շատ լայն հասարակական հարց է, արվեստի վերաբերմունքի եւ արվեստ, այսպես ասեմ, արվեստ տեսնելու մշակույթի հարց է։ Եվ դա նաեւ կրթական խնդիր է, ինչպես պետք է այցելել թանգարան, ինչպես պետք է նայել արվեստի գործերին, ինչպես դիտարկել ժամանակակից արվեստը, եւ թանգարանները իհարկե ունեն այդ կրթական գործառույթները, բայց դա չի կարող լինել միակ գործառույթը։ Մենք եւ մեր թանգարանը եւ մյուս բոլոր թանգարանները Հայաստանում գնալով ավելի շատ զարգացնում են կրթական ծրագրերը, դրանց միջոցով փորձում ենք տարբեր տարիքային խմբերի ներգրավել թանգարանի գործունեության մեջ եւ իրենց փորձել ներկայացնել ինչ է ժամանակակից արվեստը կամ արդեն հին վարպետներին նոր ինչ որ տեսանկյունից բացահայտել։ Բայց այստեղ իհարկե դա լայն հարց է, ընդհանրապես թանգարաններ այցելելու մշակույթի եւ թանգարաններ գնալու մշակույթի տարածման առումով, որովհետեւ ինձ թվում է դա պետք է լինի ավելի գլոբալ, այսպես ասեմ, քաղաքականություն մշակութային, թե դու ինչ նպատակներ ունես, ինչպիսի մշակութային ռազմավարություն ունի երկիրը, հասարակության մեջ
որն է նպատակը ինչ-որ փոփոխություններ տեսնելու առումով, չեմ ասում ինչ-որ խիստ դիկտատուրայի մասին, այլ ստեղծել պայմաններ, որպեսզի այդ փոփոխությունը տեղի ունենա, ոչ թե ստիպել մարդկանց ձեռքից բռնել, այլ պայմանները այնպիսին լինեն, որպեսզի այդ զարգացումը ինքնիրեն կատարվի, որովհետև նույն հասարակության տարբեր շերտերի համար մի այսպիսի միտք կար, ես դա լսեցի, երբ Tate Modern-ում որոշակի վերապատրաստման էի մասնակցում, այնտեղ մեր ելույթ ունեցողներից մեկը այսպեսի գաղափար հայտնեց, որ թանգարանները պետք է լինեն չեզոք հասարակության համար։ Չեզոք ասելով, այսինքն չպետք է լինեն ուղված կոնկրետ ինչ-որ խմբերի, կոնկրետ շերտերի։ Թանգարանը պետք է իրենից կախված ամեն ինչ անի, որ ինքը հետաքրքիր ու հասանելի լինի բոլորի համար։ Իսկ դա շատ դժվար է կազմակերպել, այսինքն անել այնպիսի ցուցադրություն, որը հետաքրքիր կլինի բոլորի համար կամ որը բաց ինֆորմացիայի բաց չի թողի բոլորի համար։ Եվ այդ ուղղությամբ են աշխատում հիմա թանգարանները արտերկրում։ Մենք էլ փորձում ենք այդ բացը լրացնել։ Չգիտեմ որքանով է դա հնարավոր մոտապագայում, որովհետև դա միայն մեկ խաղացողի հարց չի, բոլորը պետք է այդպես մտածեն, փորձեն չոր ձևով դրսևորել, բայց գտնում եմ Գաֆիչյան արվեստի կենտրոնը իր անձնակազմի, իր գործունեության շնորհիվ փորձում է համապատասխանել այդ ստանդարտներին և հետաքրքիր բան նշեցի, կարծում եմ յուրաքանչյուր թանգարան պետք է նախ մեծ մասնակիցների թիմ ունենա, այսինքն աշխատողները պետք է լինեն շատ եւ տարբեր պատկերացումների տեր մարդիկ, որպեսզի կարողանան բավարարել բոլորի քիմքը։ Որքան դժվար կլինի մեկ կամ երկու անհատականությանը, ովքեր պատասխանատուն են ցուցադրությունների, կարողանալ այդ բազմերանգությունը ներկայացնել։ Դրա համար երևի թե մեծ թիմ պետք է լինի, որպեսզի այդ հարցի լուծումը տրվի։ Ես կուզեմ հասկանալ, որքանով ձեր նախաձեռնությունների ծրագրերի առումով տարվակը տրվածքով է կառուցում տեղի ունենում, այսինքն ըստ մեկ տարվա կառուցում եք ձեր պատկերացումը, թե պահին ստեղծագործական։ Չէ, այդպես չի լինում, այսինքն պահի ստեղծագործական բարդ է պահի մղումով ինչ-որ բան իրականացնել, որտեղ ամեն ինչ պետք է նախորոք հաշվարկվի, բնական է, եւ մենք հիմնականում 2-3 տարվա ծրագիր ենք ունենում։ Այսինքն մենք բնական է այսօր արդեն ունենք 2018 թվականի ծրագիրը, 2019 թվականի ծրագիրը, որը նաև կապվում է մեր թանգարանի տասնամյակի հետ, եւ 2020-ի հետ կապված ենք աշխատում։ Իհարկե տարվա ընթացքում որոշակի փոփոխություններ լինում են միշտ։ Այսինքն ինչքան էլ ծրագրում ես, պլանավորում ես, հետագայում ինչ որ փոփոխություններ, ինչ որ ժամկետներ կլինի, ցուցադրություն կլինի, որոշակի փոփոխություններ լինում է։ Եվ մենք փորձում ենք ամեն դեպքում հեռահար ծրագրեր կազմել և այդպես էլ առաջնորդվել, որտեվ այդ մոտեցումը ամենաճիշտն է։ Կրկին պետք է անդրադառնանք դրսի մոդելին, ինչքան էլ չցանկանանք, բայց այդպես է ստացվում, ցանկացած թանգարանում էլ կարելի է տեսնել իրենք 2018 թվականին ցուցահանդես ունեն կամ 2018 թվականի համար ցուցահանդեսներ ունեն ժամկետներով եւ այլն։ Մեր պարագայը մի քիչ ավելի բարդ է, բայց փորձում ենք։ Ձեզ ուշ անսպար, որպեսզի ձեր բոլոր մտքերը իրականություն դառնան եւ ձեր աշխատանքն էլ լինի վարակիչ մյուս թանգարանների համար, այդ մոդելից օգտվեն, կարողանան այդքան կառուցողական մոտեցում ցուցադրել, ցուցաբերել։ Ես կուզեմ եւս մեկ հարց տալ եւ արդեն աստիճանաբար փակենք հաղորդումը։ Կա ձեզ համար երազելի համագործակցություն, կա ստեղծագործող, ստեղծարար մի մարդ, կապչունի ապրում է այսօր թե ոչ, ինկատի ունեմ իր աշխատանքների ցուցադրության պատասխանատվությունը կրելու ցանկություն։ Չկա ստեղծագործող։ Չէ, չի առանձնացնի որևէ մեկին։ Բարդ է, որովհետև երբ հնչում է անուն, եթե ես հիմա ինչ-որ անուն հնչեցնեմ, գուցե եւ կա, ես հիմա չեմ կարող դա ասել, բայց ես չէի հնչեցնի այդ անունը, այսինքն դա թող լինի որպես ծրագիր, հետագա ինչ-որ դրսևորումների համար, որովհետև անուն հնչեցնելը անմիջապես բերում է որոշակի պարտավորվածության եւ պատասխանատվության այդ առումով եւ այլն, այսինքն նաեւ ինֆորմացիայի տարածումը որոշակի էներգիայի սպառման է բերում։ Իսկ ինձ թվում է ճիշտ կլինի այդ ինֆորմացիան մնա ինձ։ Սնահավատ եք։ Բացարձակ։
Անչափ շնորհակալ եմ հաճելի զրույցի համար, ստեղծագործական մեծ ուժ եմ մաղթում և որպեսզի ձեր բոլոր նպատակները իրականություն դառնան, անընդհատ նոր նպատակներ և նոր երազանքներ ունենաք և ձեր այդ փոքրիկ, բայց մեծ կենտրոնը, որովհետև որքան էլ այն փոքրիկ է, այն անգամ մեծ աշխատանք է իրականացնում և այնքան շատ մարդկանց մտածողության փոփոխության առիթ է ստեղծում, որ միանշանակ շատ մեծ է իր չափսերով, իր պատկերացումներով և աշխարհընկալմամբ։ Ես եմ ասելով, սիրելի Արմեն, ինչ եք հասկանում։ Ես եմ ասելով, առաջին հերթին հասկանում եմ շատ տրիվիալ բան, ես եմ մարդ եմ, ապրում եմ, ես եմ ասելով հիմնականում մտածում եմ լինել այսօր շատ առումներով, շատ գլոբալ բանի մասն է խոսքը, լինել այսօր ավելի լավ քան երեկեի և վաղ լինել ավելի լավ քան այսօր եմ, ինձ համար դա կյանքի գլխավոր սկզբունքներից մեկն է, թե կարելի այդպես ասել։ Անչափ շնորհակալ եմ, անդադար զարգացում եմ մաղթում։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտող, շնորհակալ եմ նաև ձեզ, մաղթում եմ հաճելի օր և իսկապես շատ կարևոր բան նշեց մեր հյուրը, պետք է մրցակից լինես ինքդ քեզ հետ, փորձես ինքդ քեզ շտկել, չհամեմատվելով որևէ մեկի հետ, որովհետև մեզ այն յուրաքանչյուրը անհատականություն է, ունի իր գույնը, ունի իր բնավորությունը, իր բովանդակությունը, իր պատկերացումը, ամենակարևորը, որպեսզի երեկ, այսօր և վաղ այդ տարբերությունը մեզ համար նկատելի լինի։ Հանդիպելու ենք վաղը, դարձյալ ասելու, բարև ես եմ, շատ շնորհակալ եմ Արմեն ջան։